Միանվագաճակցություն Արցախում հաշվառվածների համար։ Ընտանիքի յուրաքանչյուր չափահաս անդամ, եթե անշարժույք չունի Հայաստանում, 83,000 դրամ կստանա, իսկ ունենալու դեպքում 68,000, եւս 83,000-ական դրամը կփոխանցվի յուրաքանչյուր երեխայի համար։ Բավականին մեծ թվով քաղաքացիներ այսօր Հայաստանում են, կամ եթե նույնիսկ վերադարձել են Արցախ, իրենք ունեն հրատապ աջակցության կարիք, ուստի սա ընդհանրապես ծրագրերից մեկն է, որը իրականացվում է Հայաստանում։ Բայց հաջորդ ծրագրերը նախատեսվում են արդեն Արցախում։ Նրանք, ովքեր ներառված են սոցիալական աջակցության ծրագրերում, նպաստներ կենսաթոշակ 68,000 դրամից կհանվի ամենամյա աջակցության գումարը, կստանան տարբերությունը։ Դիմումները լրացվելու են online.ssa.am սոցիալական ապահովության ծառայության կայքում։ Գումարը փոխանցվելու է կանխի եղանակով։ Քանի որ հիմնական խնդիրները նաև կապված են online վճարումների հետ, այս դեպքում հասկանալով, որ տեխնիկական խնդիրները կարող են ունենալ արցախցիները, այսինքն հաշվեհամարների, բանկներ կայանալու, ուստի հենց այդ պատճառով վճարումներ իրականացվելու են կանխի եղանակով։ Սոցիալական աջակցության շահառու են բոլոր արցախցիները, անկախ նրանից այս պահին Արցախում են թե ոչ։ Այս ընթացքում հավաքագրում են պետրեգիստրներում եղած տվյալները։ Չեն բացառում, որ կարող են լինել որոշակի անճշտություններ կապված տեղեկատվական շտեմարանների հետ։ Լուծումներ կան նաև այդ դեպքերի համար։ Եթե քաղաքացին հարթակի միջոցով շահառու չճանաչվի, բայց այնուամենայնիվ համարի, որ ինքը շահառու է, լրացուցիչ տեղեկություն ներկայացնի, այդ թվում դիմում, բնականաբար այդ դիմումները կքննվեն առանձին ընթացակարգով։ Դիմումները կսկսեն ընդունել նոյեմբերի 23-ից, վերջնաժամկետը դեկտեմբերի 20-ն է։